Evet abi, evet. Evet. Un motore? In che videotone? Mi che non sai che videotone? Motore, motore, eh? Non ha tirato niente. Thank you.
ব্যাপার হয় রানসাফুল্লাহ আসবা দোক না গান Սիրելի հետևորդներ, Սիլիսիա TV-ի, ինչպես բոլորդ գիտեք, որ մոտավորապես մեկ ժամ առաջ Լիբանանի մեջ արձանագրվեցավ մեծ բայթունը, որուն հետևանքով նաև դժեցին հայկական մեր թաղամասերը և այժմ վեհապար հայրապետը գշրջի հայահոց տաղամասերը որպեսի իրազեկ տարնա իր ժողովուրդի զավակներում վիճակով։ Եվ այժմ գարաշնորդվինք Սարդարաբադ ագում, ուր գան վիրավոր հայորդիներ և վեհապար հայրաբետը գերտա պարի ավակունում մաղթելու անոնց և հետաքրքրվելու անոնց առողջությամբ։ Ale bora bom tek da. Ja ga bora. Ale bora. Ale bora.
Yürüyen abadı yok. Yavaş çay var. Anksacılar, anksacılar. Anksac bayi. Եվ ահա Վասիկ Սարդարաբադ ազգային մեծը։ Ich kann uns nicht gut.
գերատի լոխը բացավ, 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 ուղիջին ես չէ։ Չի դա բացավ։ Լոխը բացավ, լոխը բացավ։ Հիմա լոխը, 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 լոխը,
Mm-hmm.